Հեռումարզի գուգարկյուղի բնակի 4 երեխաների հայրն Օդար Մարգարյանը քարորյա պատերազմի առաջին զոհերից էր։ Նա դասակի վարորդ էր շարքային, 23 տարի ծառայում էր հայրենիքին։ Օդարի գուգարկյուղի բնակարանում ապրում է նրա տարեց մայրը, հաշմանդամություն ունեցող տղան ու աղջիկը իր ութնամյա դստեր հետ։ Երեխայ ալել, չարել ալել, խելոքել ալել, հոգատ արել ալել, քրանգատել, ամեն ձևի։ Մենցացել ամեր տղայա դարայ, քնացրա տարայ, եկել, ամուսնացել, եկել իրեք լավ զավակ ունի, ես տանը չեմ լել, որ ինքը քնացել ա ծառայելու։ Մենք տանը չենք լել, ուրիշ տեղ ենք լել, մնալուց։ Երեք օրից հետո եմ լսել, որ ինքը գնացել ա Ղարաբաղ կամավոր ծառայելու։ Դրանից հետո չգիտեմ իրան հետ ինչ ա կատարվել, ինչ կատարվել, նա մտքի առ իրան վերջին օրը ելել ա առաջի գիծ, որից 3-4 ամիս Մանվել Գրիգորյանի ջոկատը մնաց առայել։ Մայրն ասում է, որ հերոսը սեփական երեխաների պես էր սիրում զինվորներին, խոսում ու պատմում նրանց մասին հպարտությամբ ու հատուկ ջերմությամբ։ 30 կիլոմետր դուրս է եկել սարի գլուխը, զինվորի համար մթերք ա տարել, ջուր ա տարել, վառելիք ա տարել, քշերը շատ ա քնացել, քան թե ցերեկը, ասում ա շորի կապնպաների վառերի վրա, որ լույսը չերևա, որ նհանգտենան, որտեղ որ մեքենա ա գնում, որ հարձակվեն, նա փափուկ տեղ ա շորի կարոտ ա մնացել, մնաք գիտա ինչ ասնեղը։ Լուսինեն Օդար Մարգարյանի ավագ դուստրն է, վերջին անգամ հոր հետ զրուցել է ապրիլի 1-ին, ասում է, որ հայր ու աղջիկ ընկերների նման են եղել, ցանկացած թեմայով զրուցել են, խորհուրդ առել իրարից, վերջին զրույցի ժամանակ է Լուսին, ինչպես հայրն էր նրան դիմում, վերջին նվերի մասին էլ տեղյակ է պահել։ Ապրիլի 21-ին 30-ամյակներ լինելու, ծաղիկներ էր ուղարկել, ասաղ թփերով եմ ուղարկել, մինչև ծնունդը դեր կծաղկի կամ, մինչև ծաղկի Լուսի ջան անպայման կգամ, երևի 15-20 տարի ծնունդից ոչ մի անգամ տանը չի եղել, ահագին երկար կատակեցինք, խոսեցինք, նարեկից բողոքեցի, ասեց քու պահած երեխեն, այնց մի բողոքի։ Այսօր ծաղիկներն առավել թանկ են, օրը 1000 անգամ զրուցում եմ նրանց հետ, անկեղծանում է հերոսի դուստրը, փորձելով առնել հայրական կարոտը։ Չնայած որ հայր ու աղջիկ ենք, հայրս էլ հաճախ խորհուրդ տալուց բացի նաև հարցնում էր, ավագը լինելով հանդերձ, ասում է Լուսինեն ու հիշում հոր տված վերջին խորհուրդը. Տատիկին լավ պահի, նարեկին շատ երեղի, ինքը շատ էր ինձնից խորհուրդ հարցնում, թե կուս իմ հայրն էր, ինքը տարիքով ավելի մեծ էր, բայց ամեն մի բան անելուց ես տեղյակ էի, թե կուս եթե մի բան պիտի գներ, զանգում էր տեղ, ասում ինչ անենք, ոնց անենք, բայց խորհուրդը նարեկին ու տատիկին լավ կպահես, մենակ չթողնես։ Քարորյա պատերազմի հերոսներից է նաև Կարեն Դավթյանը։ Կարենը 2 անչափահաս երեխաների հայր էր։ Ծնահոսքի հետևանքով մահացած Վանաձորցի պայմանագրային զինծառայողի երեխաները 2.5 տարեկանանին և 1.5 տարեկան Արգիշտին, որ հետ բնակվում էին Վարձով, երբեմն հյուրընկալվում Ազնվածորում։ Կարենի կինը Մարինեն ասում է, որ երբ դիրքերում չէր, հացի արտադրամասում էր աշխատում, օրվա մեջ կարճ ժամանակով գալիս էր զբաղվում երեխաների հետ ու նորից շտապում աշխատանքի, երազում էին իրենց ապահով տանիքն ստեղծել։ Ծրագիր չէր ասում, մտածում էր, անթար մտածում, ասում ինչ ես այդքան մտածում, ասում հատե որ ասեմ, դու ինչ տես փոխի, դու էդ ես մտածի, ավել ավակիշ բանում անես, բայց ինքն էլ էր ծրագրել էլի դիմաց տունի առներ։ Ծրագիր եք, մեր երազած տունը եղավ։ Այս փոքրիկները ծնողների երազած տանտանիքն արդեն ունեն։ Երկու սենյական օդ բնակարանը գտնվում է Վանաձորի դիմաց թաղամասում։ Մայնեն դժվարությամբ է զսպում հուզմունքը իր ու ամուսնու երազանքն այս թաղամասում բնակարան ունենալներ, որտեղ այս պահին վրանորոգում է ընթանում։ Բնակարանը ձեռք է բերվել Security Dream ընկերության կողմից մարզպետ Արթուր Նալբանդյանի անմիջական միջնորդությամբ ու աջակցությամբ։ Մարզի ղեկավարի աջակցությամբ վերջերս կայացել էր նաև հոգու լույս հաշմանդամություն ունեցող հասարակական կազմակերպության համերգը, որի ողջասույն թե քարորյա պատերազմի հերոս լորեցիների ընտանիքին պետք է տրամադրվեր։ Հասույթն այս ընտանիքներ են փոխանցում հասարակական կազմակերպության գեղարվեստական ղեկավարն ու Լոռու մարզպետանի մշակույթի և սպորտի բաժնի պետը։
Մինչ լուսին հորից ստացած վերջին վարդերին է խնամում, Անին ու Արգիշտին էլ խաղում են տարբեր ծրագրերով, միջոցներով և նախաձեռնություններով։ Լոռու մարզպետարանը իդեմս մարզի ղեկավարի փորձում է ամեն կերպ լինել հայրենիքի պաշտպանության համար կյանք տված հերոսների ընտանիքների կողքին։ Անետ Կապետյան, Մհեր Թաթևոսյան, Մոլորակ, Վանաձոր, Ազնվաձոր։